ձեզ, պարոն Մանասերյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր այսպես տեսակապով հարցազրույցի համար, համաձայնվելու տեսակապով մեր հարցերին պատասխանելու համար, ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար շնորհակալ ենք։ Սիրով։ Պարոն Մանասերյան, հարցերը մի քանիսն են, նախ անդրադառնանք վերջին օրերին լուրջ դժգոհություններ առաջացած մասնագիտական եւ հասարակական բացասական արձագանք ստացած ՊԵԿ առաջարկող փոփոխությունների առնչությամբ։ Այն է, պետական եկամուտների կոմիտեն ցանկանում է առանց դատարանի որոշման հասանելիություն ունենալ բանկային գաղտնիք համարվող տեղեկությունների վերաբերյալ։ Պարոն Մանասերյան, ինչու է պետական եկամուտների կոմիտեն ազգային ժողովից պահանջում լիազորությունների ընդլայնում հասանելիություն բանկային գաղտնիք համարվող տեղեկություններին առանց դատարանի որոշման, եթե հուլիսի 1-ից ուժի մեջ մտած անկախի գործառույթների մասին օրենքն արդեն ՊԵԿ-ին հնարավորություն է տալիս վերահսկելու տնտեսվարողների բանկային բոլոր շարժերը, որն է առաջարկվող փոփոխությունների իրական նպատակը ըստ ձեզ, եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի տնտեսության վրա այս առաջարկվող փոփոխությունը։ Նախ պետք է նկատել, որ բանկային գաղտնիքի մասին օրենքը շատ խիստ պայմաններ է դնում, թե որ դեպքում կարող է գաղտնազերծվել տեղեկատվությունը, եւ այս բարակայում բոլորովին ընդունելի է այն մատչելի դարձնել, այսինքն ցանկացած անհատի իրավաբանական անձի բանկային հաշվի շարժերը լայն հանդիպմանը առաջին հերթին առավելությանը, մի քանի պատճառներով, նախ այնպիսի երկրում, ինչպիսին Հայաստանն է, զարգացման նման մակարդակում գտնվող երկրում չի ցանկացած մոտների կոմիտեն ունեն աշխատակիցներ, որոնք պարզապես կարող են այդ տեղեկատվությունից այլ օգուտներ քաղել կամ չարարտել։ Սա մեկ։ Երկրորդը, բոլոր ժողովրդավար երկրներում միայն դատարանի որոշմամբ կարելի նման սանկցիա ունենալ եւ ծայրահեղ դեպքերում շարժը վերահսկել լուրջ հիմնավորումներն պետք է համար։ Սրա հետևում կանգնած է պարզապես անկարողությունը որոշ պետական մարմինների կամ ցանկություն իրենց քիչ նեղություն տալով ավելի շատ մատչելի տեղեկատվություն ունենան։ Այս առումով կարծում եմ, որ պետք է ցույց տալ նման նախադեպ, որովհետև եթե ինչպիսի նախադեպ եղա, ապա սա անդրադառնալու է ոչ միայն անհատների, ոչ միայն իրավաբանական անձանց ստանդարտների, այլ նաև ների ընդհանուր հակվածության վրա, գործարար միջավայրի վրա, Հայաստանի Հանրապետությունով, դա նշանակում է, որ ուղղակի անընդհատ լուսարձակի տակ են լինելու և դա բնավն է, միջակ չէ, կարծում եմ, որ սա պետք է կանխ։ Այսինքն գործարարները այլևս չեն վստահի Հայաստանի Հանրապետությանը որևէ ներդրում անելու պարագայում, ճիշտ հասկացանք։ Դա անթույլատրելի է պարզապես, եւ բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք սիրում են վկայակոչել միջազգային փորձը, պետք է իրենց նեղություն տանան եւ ծանոթանան միջազգային փորձին, զարգացած որևէ երկիրն ու ման թույլ չի տալիս, անգամ զարգացում երկրները, եւ պետք է հասկանան, որ եթե այդպիսի արտոնություն են տալիս պետք եկամուտների կոմիտեին, ապա դրանով առաջին հերթին վնասում են ոչ միայն տնտեսության, այլ նաեւ քաղաքական վարկային այսուհետ Հայաստանի Հանրապետությունը համաշխարհային տնտեսության մասին ավելի հայտ կդառնա որպես մի երկիր, որտեղ ցանկացած պահին, ցանկացած գործարարի կամ ցանկացած ֆիզիկական անձի կարող են ընդունել, եւ եթե անգամ քաղաքականապես անցանկալի անձը, սա բավարար կլինի, որ ինչ-ինչ մոտիվներով, ինչ-ինչ այսպես պատճառականություններով ասեն, որ սա գործարար է, իսկ մեր երկրում դա արդեն ավանդույթ է դարձել ցավոք սրտի, և հետապնդումները և անհիմն մեղադրանքները, որոնք կարող են ստեղծել զարգացումների և այսպես
հորինված հոդվածների, և ճիշտ հակառակ նրանք, ովքեր ելույթ հպատակ ենթարկվում են իշխանություններին, նրանց վրայից մաքրվում են անգամ կբիական գործեր և դրա վկայություններ, և վերջի դայնագրություններ արված են որպես տեղության պետականությունը։ Այսինքն սա հեքիաթի շահյութադրություն չի, սա աստեղ են, որոնք շատ թարմ են, և այս պայմաններում ոչ ոք չի արվատա, որ կարողությունում միայն հրեշտակներ են պետի կամութների կոմիտեյում, որոնք շատ նպատակներով միայն պետք է օգտագործեն այդ տեղեկատվությունը։ Այս ամեն ինչ ունես շատ լուրջ սպառնալիք է։ Պարոն Մանասերյան, վերջին մի քանի ամիսներին Հայաստանի Հանրապետությունում բարձր գնաճ է, թեև պատասխանատուները նշում են, որ ամբողջ աշխարհում է, հա, առաջանցի գնաճի տեմպեր են նկատվում, սակայն վերջին ամիսներին դրամը առնվազն 15%-ով արժևորվել է, նախկինում եթե դոլարի փոխարժեքը հիմնականում 480-490 դրամի սահմաններում էր, հիմա 410-420 դրամի սահմաններում, այսինքն 3 ամսվա ընթացքում դոլարի փոխարժեքը նվազել է առնվազն 70 դրամով, սակայն գնաճ շատ կայուն պահպանվում է։ Նախկինում նշում էին, որ դոլարի փոխարժեքով էր պայմանավորված, հա, գնաճը, բայց այսօր մենք տեսնում ենք, որ դոլարը գնալով նվազում է, բայց գնաճը կայուն մնում է։ Ինչով է պայմանավորված այսօրվա այս գնաճի տեմպերի ահագնացող տեմպերը, կխնդրեի որպես տնտեսագիտության պրոֆեսոր դոկտոր Անդրադառնայիկ մանրամասն կոնկրետ այս հարցին եւս պարոն Մանասերյան։ Պարադոքս է երևույթը, որ ազգային արժույթը արժևորվելիս գները ոչ թե անկում են ունենում, այլ բարձրանում են, հատկապես ներգրման ուղղվածություն ունեցող Հայաստանի տնտեսության պայմաններում։ Մենք 3 անգամ եւ ավելի ներմուծում ենք, քան օգտվում ենք, եւ ներմուծում ենք գները այնպես, ինչպես կան աշխարհային շուկայում, եւ այդ գները, եթե մենք ավելի արժևորված ազգային արժույթով ենք ձեռքբերում, ապա բնական է, որ մեզ վրա ավելի էժան է նստում։ Նույնը պետք է, ուրեմն, ենթադրել, որ պետք է սպառողի համար լինի, սակայն իրականում չարաշահումների հետևանքով տնտեսվարողների նաև իշխանությունների թողտվության, որտեղ վերազգող մարմինները իրենց գործառույթների պատրաստում գները թռիչք են ապրում, ուրեմն մենք ունենում ենք ասում կրկնակի աճ գներին և եկամուտների կրկնակի անկում, որի արդյունքում նաև աղքատության աճ է արձանագրվում Հայաստանի Հանրապետությունում, մեր տվյալները նկատում են, որ այսօր աղքատության վերին շեմը ապտել է Հայաստանի ազգային 50%-ի բանկը, երկրորդ ուզում է դառնալ, դա նաև որ գնահատում է անհրաժեշտ բանկների դիսկոնը 7-ի գտով դրա կամ ամբոր որ դրամով և այստեղ կարգորության համաշխարհային շուկայի գները ավելորդ է, ես կարծում սա եվս պետության վերահսկող կարգործառույթի անկտար լինելու արդյունք է, ծնունդը պետք է անպայման 50% դեպավորվում, և թույլ չտա այս պայմաններում հատկապես գների սուբյեկտիվ պատճառով աճ հայտեսություն ունի, և այդ երկրների կոնդեն տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի էկոնոմիկայի նախարարությունը, ֆինանսների նախարարությունը և այլ պատգամավորներ լծակներն ունեն այդ վերահսկողություն թիմային կտրվածքով կամ ձգվածքով իրականացնել։ Պարոն Մանասերյան, կառավարությունը հույս ունի, որ այս տարի կհասնի տնտեսական աճի նախատեսված թիրախային ցուցանիշին, հաջորդ 3 տարիներին էլ կապահովի 7% տնտեսական աճ։ Այս հիմքի վրա է համենայն դեպս կառուցված առաջիկա 3 տարիների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, որքանով այն կարող է իրականություն դառնալ, հաշվի առնելով առկա տնտեսական
եւ ոչ միայն, բայց այս պահին խոսում ենք տնտեսության մասին, տնտեսական մարտահրավերները։ Ես խիստ կասկածում եմ, որ դա իրական աճ լինի։ Եվ երկրորդը, այն ինչի մասին որ ժողովում էր կարողալությունը տարիներ, իրական աճին մանդարինը դներական աճ հնարավոր չէ ապահովել։ Հիմա այն ինչ որ ունենք, դա միջպակայական կերպարանկարչությունն է, եւ թվեր ինչ կներ մի բան գրի ցայտ դա դառնում դրպտում ըստը, այսինքն կարել տնտեսական աճ, բայց մյուս կողմից, ինչպես արդեն նշեցի, աճում է աղքատությունը, այդպես բան, որ տնտեսական աճը չանդադառնա, ոչ պետք է մարդկանց իր այդ ներառական աճը տեղի չունենա ներառական զարգացումը։ Եվ երկրորդը հակասական տենդենսներ, տնտեսական աճի պայմաններում աղքատության ավելացում։ Սա պարզապես բացատրում է գեղձերի, որ իրական տնտեսական աճ մենք այդպես չունենք, որովհետև տնտեսական աճի պայմաններում ունենալ աղքատության շեշտակի բարձրացում, դա ուղղակի անթույլատրել է։ Եթե այս տեմպերով շարունակենք, պարոն Մանասերյան, ուր է գնալու Հայաստանի Հանրապետության տնտեսությունը։ Մենք արդեն այդտեղ չունենք գնալու, մենք անդունդի վերջն ենք արդեն հասել հատակը, որովհետև եթե պետական կառավարման ուղղակները, հատկապես տնտեսության կառավարման հանձնված են ոչ հաստավորշներ, բացարձակ տնտեսությունից հեռու մարդկանց, իրենք ինչքան էլ նույնիսկ բարի ցանկություն ունենան, չեն կարող այդ հարցերը կարգավորել։ Եվ չափից շատ քաղաքական ասված կառավարման համակարգում ես լուրջ ակնկալիքներ չունեմ դեպի բարել ակնկալիք։ Իսկ եթե մեկ նախադասության բնութագրեք այսօրվա Հայաստանի Հանրապետության տնտեսության վիճակը, ինչպես կբնութագրեք, պարոն Մանասերյան։ Սպառնալիքներով լի, աբսուրդներով լի, պարադոքսներով լի, անթույլատրելի վիճակ, անվերահսկելի վիճակ։ Եվ վերջին հարցը, պարոն Մանասերյան, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը, անդրադառնալով այսպես երկրի տնտեսական վիճակին, մասնավորապես կենսաթոշակառուներին և նպաստառուներին, այսպես չակերտավոր ուրախալի լուր էր հայտնել ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում, որ 2023 թվականին կենսաթոշակները և նպաստները կբարձրանան 6000 դրամով, հետագայում պարզվեց, որ դրանք փուլ առ փուլ են անգամ այդ բարձրացումները տեղի ունենալու, և այս բարձրացումները անգամ եթե իրականություն դառնան, ինչքանով կարող են օգտակար լինել մեղմել կենսաթոշակառուների այսպես մինիմալ ծախսերը, հաշվի առնելով առկա այն մարտահրավերները, այն սպառնալիքները, որոնց մասին դուք խոսեցիք զրույցի ընթացքում։ Սկսենք, որ սոցիալ-նախարարը գումարը տար իր հարազատ կենսաթոշակառուներին, իր ընտանիքի ընդհանուր վարկանին, և թերուկանով իրենց կարա և ինչքան ժամանակ իրենք կարողանային գոյատևել գումարներին, պատական ընդհանուր սա է, և ազնվորեն հանրությանը դրա մասին տեղեկացներ։ Եվ վերջում, պարոն Մանասերյան, որպես պրոֆեսոր կխնդրեի ձեր այսպես հորդորը, գուցե մեր հարցազրույցը դիտեն պատասխանատուները և որոշակի դասեր քաղեն, հա, ձեր հորդորը այսօրվա պատասխանատուներին, պարոն Մանասերյան, ոլորտի պատասխանատուներին։ Ես գիտեմ, որ իրենք ուշիշով բոլոր հարցազրույցներին ծանոթվում են, բայց հորդորներով չեմ կարծում իրենք այն հնարավորություն պետք է ստար նպատակներ ձևը և ի տեսական նպատակներ գրավեն սակիտական շրջանա վրա փորձող բոլոր անհատներն ու կարույցները, որովհետև հայրենիքը որքան այսպես դեգերումների մեջ անհատներ չի կարող լինել, այստեղ չեն կարող լինել ներկներ, նախկիններ, անգամ նախկիններ կոչվածներին ուղջ առանձնանում ենք կամ վատ նախկիններն են,
այսպես ասենք, ամենաանհաճոխ մարդիկ են։ Այն մարդիկ, ովքեր ունեն փորձառությունը, ժամանակ են կարողացել ապահովել տնտեսական աճը, լուսարձակի կարող են նրանց աշխատանքը վերահսկելով, հոպիտ ասած աշխատեցնել իբարորություն Հայաստանի Հանրապետության, բայց կարծում եմ դրա համար ընդհանրապես պետք է ազգություն, բաժություն, պապկերտություն, ուրք են ներկայիս իշխանությունները եւ մեծ մասը հատկապես։ Շնորհակալ եմ, պարոն Մանասերյան, մասնագիտական հետաքրքիր զրույցի համար, շնորհակալ եմ ձեզ մեր ժամանակ տրամադրելու համար։ Սիրով։